Եթե նկարիչ չլայ, դերասան պիտի լայ։ Մի առիթով ասել է ֆրանսահայ անվանի արվեստագետ Ժան Գարզուն, նույն ինքը Գառնիկ Զուլումյանը։ Գրաֆիկ, գեղանկարիչ Գարզուի ներդրումը մեծ է նաև բեմանկարչության ասպարեզում։ Նրա բարձրաժեք թատերական ձևավորումներն այսօր պահվում են աշխարհի ամենատարբեր հավաքածուներում։ Նա աշխատել է Փարիզի ամենահայտնի դրամատիկական և երաժշտական թատրոնների բեմերում, Grand Opera-ում և Comédie Française-ում, համագործակցել անվանի պարուսուցիչներ Սերժ Լիֆարի և Ռոլան Պետիի, մեծանուն ռեժիսոր Մորիս Լեմանի և այլոց հետ։ Գարզուն ծնվել է 1907 թվականին Հալեպում։ Շատ վաղ տարիքում որբանալով սկզբում սովորել է Կահիրեի Գալուստյան վարժարանում, այնուհետև 1924 թվականին կրթաթոշակ ստանալով մեկնել է Փարիզ։ 1929 թվականին ավարտել է Փարիզի ճարտարապետական դպրոցը, միաժամանակ հաճախել է Մոնպարնասի Գրան Շոմիե Ակադեմիան և անմիջապես ներգրավել Փարիզյան գեղարվեստական միջավայրին։ 1929 թվականին ֆրանսիացի նկարիչների ցուցահանդեսում Գարզուի Ալկազարի հին պարտեզները նկարը արժանացել է մրցանակի, իսկ 1938-ին նա ստացել է Սուրբ Ֆրանսուա Ասիզեցու անվան մրցանակ։ Նույն թվականին նա բացել է իր առաջին անհատական ցուցահանդեսը։ Գարզուն պարբերաբար մասնակցել է Փարիզի հայ արվեստագետների Անի միության ցուցահանդեսներին։ Նրա գործերը ցուցադրվել են անկախների և աշնանային ֆրանսիական սալոններում, աշխարհի ամենատարբեր երկրներում։ Պատվոլ է Գիոնիշ քանշանակիր, Ֆրանսիայի գեղարվեստի ակադեմիայի անդամ Ժան Գարզուն, առավելապես ստեղծագործել է գրաֆիկայի բնագավառում և անշուշտ առաջին հերթին ճանաչելի է հենց այդ աշխատանքներով և իր անկրկնելի ձեռագրով։ Հրաշալի տիրապետելով տուշի, ջրաներկի, գունավոր վիմագրության, օֆորտի տեխնիկաներին, նա իր գլխավոր արտահայտչամիջոցի, բիրկնյարդի նման ձգված գծի միջոցով կառուցում էր դիմապատկերներ, բնանկարներ, ճարտարապետական կառույցներ, որտեղ նրբորեն կիրառում էր երանգավորումը։ Գարզուի գրաֆիկական աշխատանքները կարելի է բնութագրել որպես մոգական ռեալիզմին հարող ստեղծագործություններ, որտեղ մարդը միայնակ ու օտարված է, սուզված մելանխոլիայի երազային աշխարհում։ Նրա ստեղծագործությունների թեմաներից են համամարտկային աղետները, պատերազմներն ու արհավիրքները։ Իր գործերով Գարզուն նաև բողոքի ձայն էր բարձրացնում այդ ամենի դեմ։ Գարզուն զբաղվել է նաև ճենապակու հարդարմամբ, գրքային նկարազարդումներով, ձևավորել է Ալբեր Կամյուի, Էրնեստ Հեմինգուեի, Ֆրանսիս Ֆիցջերալդի, Անդրե Մորուայի և այլ հայտնի գրողների երկեր, ստեղծել է գոբելենների էսքիզներ։ Իբրև նկարիչ կպատկանին ֆրանսիական արվեստին, սակայն իմ բոլոր գործերուս մեջ անշուշտ հայ կմնամ։ Չէ՞ որ մենք ամենքս մեր ժողովրդի բեկորներն ենք։ Սա էր այն նուրբ թելը, որով մեծ արվեստագետը մշտապես կապված էր հայ ժողովրդի հետ։ ԵՒ 1966 թվականին Գարզուն առաջին անգամ իր կնոջ հետ այցելում է Հայաստան և այստեղ բացում է իր անհատական ցուցահանդեսը, ներկայացնելով Պրովանս, Ապոկալիպսիս, Ամառային լույս, վիմագրական շարքերը։ Գարզուն մշտապես մտերիմ է եղել թե Եվրոպայում և թե Հայաստանում ապրող հայ արվեստագետների հետ, օգնել է Սպիտակի երկրաշարժի ստուժած հայ նկարիչներին։ Արվեստագետն իր ստեղծագործությունների մեծ հավաքածու է նվիրել Հայաստանի ազգային պատկերասրահին և ժամանակակից արվեստի թանգարանին։ Բազմաբեհուն գործունեություն ծավալած Գարզուի երկարամյա կենսագրության ընթացքում
17 տարիներն են միայն նվիրվել թատրոնին, որի ընթացքում նա ձևավորել է 7 բեմադրություն։ Գարզուի հայտնվելը թատրոնում ամենևին էլ պատահական չէր, նրա երգչափ ստեղծագործություններում մշտապես ծավալվում է յուրօրինակ մի թատրոն։ Իր հերթին հետ պատերազմյան շրջանում ֆրանսիական թատրոնը փնտրում էր նոր ձևեր ու կերպեր, որոնք գտավ իդեմս Գարզուի արդիաշունչ արվեստի։ Նկարչի առաջին իսկ փորձերն այս ասպարեզում պսակվում են հաջողությամբ։ Խոսքը Փարիզի ազգային օպերայի թատրոնում 1952 թվականին բեմադրված Ժան-Ֆիլիպ Ռամոյի «Նրբակիր թնդիկները» օպերա բալետի մասին է, որտեղ իթիվս այլ արվեստագետների ընդգրկված էր նաև Գարզուն։ Նա ձևավորել է բալետի հրավիրատոմսը, ինչպես նաև Պերուի ընկերը հայտնի արարի բեմավարակույրը, դեկորներն ու զգեստները։ Ըստ վկայությունների, վարակույրը բարձրանալուն պես հանդիսականները զմայլված երկար ծափեր են հնչեցրել, խոչընդոտելով նվագախմբի կատարմանը։ Այս հատվածի խորեոգրաֆիայի հեղինակը անվանի բալետմայստեր Սերժ Լիֆայրն էր, որը հայտնի էր դեռևս Դիագիլևյան ռուսական սեզոններից և հետպատերազմյան շրջանում իր գործունեությունն էր շարունակում Փարիզյան բեմերում։ «Նրբակիր թնդիկներ» օպերա բալետի հրավիրատոմսը Գարզուն ձևավորել էր իրեն հատուկ գրաֆիկական ոճով։ Կոմպոզիցիայի երկու կողմերում նա պատկերել էր դիմակավոր կերպարների, որոնք հանդիսատեսին հրավիրում են թատրոն։ Գործողությունների վայրը Պերուն էր, որի տեսարանները պատկերված էին բեմավարակույրի վրա։ Նկարչի համար մեկնակետ էր հանդիսացել կոմպոզիտորի Ֆիլիպ Ռամոյի կլասիցիզմը, որին բնորոշ էր քնարականությունը, իսկ մյուս կողմից ռոկոկոյի ու բարոկկոյի արվեստին բնորոշ նրբագեղությունը, որոնք միախառնվել էին Գարզուի իրական ու երևակայական աշխարհին։ Նա փորձել էր հավատարի մնալ ռոկոկոյի և բարոկկոյի արվեստին և զգեստներում ու դեկորներում փոխանցել ժամանակաշրջանին բնորոշ փայլն ու պերճանքը։ Անբանի բալետմայստեր Ռոլան Պետին, որը նոր էր վերադարձել Ամերիկայից, դիտելով «Նրբակիր թնդիկները» որոշում է բեմադրել Անրի Դյութիոյի «Գայլը» բալետը, որի սյուժեն կախված էր ֆրանսիական ժողովրդական հեքիաթներից։ Այն բեմարկվում է 1953 թվականին կրկին Գարզուի գեղարվեստական մասնակցությամբ։ Այս անգամ նկարիչը լայն հնարավորություն է ստանում լիարժեք կերպով դրսևորելու իր վառ երևակայությունը։ Բեմական ձևավորումը նա իրականացնում է իր հաստոցային գործերին բնորոշ գծային բնույթով և բեմում ներկայացնում համատարած անտառ, խիճճուղերով, երկնագույն երկնքի ֆոնին։ Դինամիկ կոնտրաստ են կազմում կարմիր ետնախորքն ու օքրաներով զարդարված բալագանը։ Առաջին պատկերում անտառի ֆոնին, բեմի միջին պլանում, հայտնվում էր գնչուական բալագանը։ Երկրորդ տեսարանում բալագանին փոխարինում էր սիրեցյալների ապաստարանը, որի վերին մասում օթևանած ամուրները, սիրոպահապան հրեշտակները պահում են թեթև բաց մանուշակագույն շղարշը։ «Գայլը» բալետում բեմազգեստներն ու դեկորները լուծված էին մեկ միասնական ոճով։ Այս բալետի պրեմիերան հանդիսատեսի վրա թողնում է ցնցող տպավորություն, և կրկին, մամուլում, Գարզուի ձևավորումների վերաբերյալ հնչում են դրվատական կարծիքներ։ Ըստ մասնագետների, անտառի դեկորը բացառիկ սքանչելիք էր, զգեստները հրապուրիչ, գույների համադրությունը հանդուգն։ Հետագայում Միլանի Լասկալա թատրոնի խնդրանքով Գարզուն նրանց է տրամադրում «Գայլը» բալետի իր էսքիզները։ Այս հաջողությունից հետո կրկին 1953 թվականին Փարիզի ազգային օպերային թատրոնը որոշում է կայացնում վերաբեմադրել Շարլ Ադանի «Ժիզել» բալետը։ Այս հաջողությունից հետո կրկին 1953 թվականին Փարիզի ազգային օպերային թատրոնը որոշում է կայացնում վերաբեմադրել Շարլ Ադանի «Ժիզել» բալետը։ Այն երաժշտական թատրոնի պատմության մեջ ամենասիրված բալետներից էր և բեմադրվում էր սկսած 1841 թվականից։
Փարիզի հանդիսատեսի հիշողություններում դեռևս տարմ էին ռուսական սեզոնների այս սիրելի բալետից ստացած տպավորությունները, որի ռեժիսորը Միխայել Ֆոկինն էր, իսկ զգեստներն ու դեկորները հեղինակել էր Ալեքսանդր Բենուան։ 1950-ական թվականներին որոշվում է Ժիզելը վերաբեմադրել նորովի։ Ցավոք, սակայն Գարզուի ձևավորումներով այս բալետը երկար կյանք չունեցավ։ Հանդիսատեսների ու քննադատների քիմքին այն խորտ թվաց, և շուտով բալետը վերադարձավ իր նախորդ տարբերակին։ Հետագայում Գարզուն ստեղծում է իր Ժիզել վերնագրով գրաֆիկական և գեղանկարչական աշխատանքները, որոնք ներկայացնում են այս բալետի գարզուական խտացումները։ 1954 թվականին Գարզուն համագործակցում է Կոմեդի Ֆրանսեզի հետ և ձևավորում է ժան Ռասինի Գոթողիա կամ Աթալիա պիեսը։ Կլասիցիզմի հեղինակ Ռասինը և աստվածաշնչյան թեմատիկան Գարզուին ստիպում են հրաժարվել նախորդ մոտեցումներից և դիմել նոր արտահայտչամիջոցների։ Նկարչին սպասվում էր դժվարին, սակայն հետաքրքիր մի աշխատանք։ Հանդիսատեսի առջև բացվում էր բեմաբարակույրը, որի վրա պատկերված էր աշտարակներով ու պարիսպներով ամրոց։ Աթալիայի իրադարձությունները տեղի էին ունենում Սողոմոնի տաճարում, և վարակույրը բարձրանալուն պես հանդիսատեսը հայտնվում էր տաճարի ինտերիերում։ Գարզուի խճճված գծերն այստեղ ավելի քիչ են ու թեթև։ Հեղինակն իր արտահայտչամիջոցներում փորձել է լինել ավելի զուսպ և ընդհանրական։ Գոթողիայից հետո Գարզուն որոշակի դադար է վերցնում թատրոնում։ 8 տարի նա չի մասնակցում որևէ բեմադրական աշխատանքի։ Այդ ընթացքում նա ստեղծում է գեղանկարչական ու գրաֆիկական երկեր, նկարազարդում է գրքեր։ Բեմ վերադառնալով 1966 թվականին Գարզուն ամերիկյան հարկն է սպարախմբի համար ստեղծում է Երեմից հետո բեմադրության ձևավորումները։ Այստեղ նա նախընտրել էր գեղանկարչական և գրաֆիկական արտահայտչամիջոցների համադրությունը։ Բեմում իշխում էր տագնապի մթնոլորտը, որը սակայն փոքրինչ մեղմվում էր հետին պլանում ծավալվող խաղաղ կապույտ երկնքի շնորհիվ։ Գարզուի հաջորդ նշանակալի աշխատանքը 1968 թվականին ձևավորած «Ժաննան և դատավորները» պիեսի բեմադրությունն էր, որը ներկայացնում էր Ժաննա դարկի պատմությունը։ Գարզուն այնպիսի դեկորներ էր ստեղծել, կարծես ընդհանրապես վրսնահարվածներ դիպած չլինեին։ Այս բեմադրությունում Գարզուն նաև առատորեն օգտագործել էր լուսային էֆեկտները, որոնք էլ ավելի էին սրում միջնադարյան պատումների մռայլ դրամատրությունը։ Աթալիայից հետո Գարզուի ամենանշանակալի հաջողությունը Փարիզի ազգային օպերայում Ժակ Օֆենբախի «Պերիկոլա» օպերատի ձևավորումն էր, որի ռեժիսորը Մորիս Լեմանն էր։ Գարզուի ստեղծած դեկորներն ու զգեստներն արժանանում են համընդհանուր հիացմունքի։ «Պերիկոլան», որի գործողությունները տեղի էին ունենում 18-րդ դարում Լիմայում, բաղկացած էր 3 արարից։ C'est un ange, messieurs, dites-moi, je vous prie, ce qu'il faut que je fasse. Enfant, je te marie. Qui, moi, jamais de la vie, vous vouliez. Գարզուն կրկին իր ձևավորումները սկսում է վարակույրից, որի առաջին պլանում արլեկիններ են, որոնք երեկույթի գլխավոր հերոսին Ժակ Օֆենբախին հրավիրում են իրենց երևակայական աշխարհը։ Փարիզի Լյո Ֆիգարո օրաթերթում տպագրվում են հոդվածներ, որտեղ քննադատները միաբերան փաստում էին Գարզուի ձևավորումների բարձր գեղարվեստական արժեքն ու թատերայնությունը։ Այստեղ ամեն ինչ ֆանտազիա էր, երևակայություն, որոնց համար մեկնակետ էր հանդիսացել Օֆենբախի երաժշտությունը։ Պերիկոլայի համար Գարզուն ստեղծել է մոտ 60 զգեստ։ Ճոխությամբ, վառ գունային կոլորիտով, տարատեսակ գործվածքների ու ֆակտուրաների համադրությամբ ստեղծված այդ հանդերձները արձագանքում էին դեկորների հետ և ստեղծում ընդհանուր օրգանական գեղարվեստական միջավայր։ Je ne sais pas pourquoi, mais je suis assez gai, assez gai, ah, je suis assez gai. Pour avoir bien vu, j'ai bien vu, faut maintenant payer mon dû, faut se marier et ma voix ne sait à qui, ne sait à quoi. À lui seul, il est plus gris que tous les autres nés. Faut se marier et ma foi, ne sais à qui, ne sais à quoi. Mais où diable est ma femme? Elle est là-bas au bout. Au
de la voyez-vous pas? Je ne vois rien du tout. Գարզուի հետագա աշխատանքները բեմում իր կողմից արդեն իսկ ստեղծված ձևավորումների կրկնություններն էին միայն։ 1969 թվականից հետո նա որևէ նոր բեմադրության չի մասնակցում։ Գուցե բազմազբաղությունն էր պատճառը, իսկ միգուցե Գարզուն արդեն իսկ հնչեցրել էր իր նոր խոսքը ֆրանսիական թատրոնում և այնտեղ թողել իր նշանակալի հետքը։ Գարզուի թատերական ձևավորումներն անչափ ինքնատիպ են։ Գրաֆիկական սուր մաներայով և հնչեղ գույներով կերտված այս ձևավորումները, դեկորներն ու զգեստները իսկույն ճանաչելի են։ Ակնհայտ են դրան զուգահեռները նկարչի գրաֆիկական ու գեղանկարչական հաստոցային և մոնումենտալ ստեղծագործությունների հետ։ Գեղարվեստական կատարման բարձր մակարդակով էին առանձնանում Գարզուի հեղինակած բեմավարակույրները։ Նկարչի երևակայությամբ ստեղծված կոմպոզիցիաներում մշտապես արկա են ներկայացվող երաժշտական երգի բովանդակությունը բացահայտող կերպարներ ու մոտիվներ, սակայն միաժամանակ դրանք կարող էին ընկալվել նաև որպես առանձին ստեղծագործություններ։ Գարզուն շատ հաճախ իր բեմական ձևավորումները լրացնում էր լուսային էֆեկտներով, ինչը էլ ավելի արտահայտիչ ու ազդեցիկ էր դարձնում բեմադրությունը և լրացնում էր Գարզուի յուրօրինակ աշխարհը բեմում։ Նրա էսքիզներով ստեղծված դեկորներն ու զգեստները ներկայացվել են Փարիզի, Նյու Յորքի, Լոնդոնի, Կոպենհագենի բեմերում և ամենատարբեր ցուցահանդեսների 2004-ին Փարիզում, 2007-ին Գրեյում, 2011-ին Մանոսկում և այլուր։ Նրանք տպագրվել են զանազան ալբոմներում ու բացիկների տեսքով։ 1995 թվականին Գրանդ օպերայի թողարկած բացիկը զարդարում էին Գարզուի Ժիզելի համար ստեղծած զգեստի էսքիզները։ Իրավի նշանակալի է Գարզուին ներդրում ֆրանսիական թատրոնում։ 1950-ից 60-ական թվականներին նրա ստեղծագործությունները իրենց արժանի տեղն են զբաղեցնում ֆրանսիական բեմանկարչության պատմության մեջ։ Նա այդ ժառանգությունը հարստացրեց նոր արտահայտչամիջոցներով, նոր գեղագիտությամբ, դեկորների ու զգեստների համար սահմանելով նոր չափանիշներ։